Բարև ձեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի պատվիրակությունը նախագահ Արմեն Աբրահամյանի գլխավորությամբ այցելեց Երափելուր։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը կնշե իր անկախության դարեթարցը։ Ամերիկա Միացյալ Նահանգները կշարունակե միջոցներ կորձատրել Ադրբեջանի մեջ պահված հայքերի ներու ազատ արձակելու ուղղությամբ Ջո Բայդեն։ Ախարքալաք քաղաքի գամուրջը բաց է հետիոտներու համար, սակայն աշխատանքները կշարունակվին։ Իրանը թեմ է միջանցքներուն, Թեհրանը սկսած է զորավարժություններու։ Արեմադյան Հայաստանի Մնցուրի Օվիդին Քեդի ունի փոփոխման նախագիծը կսպառնաքեդի կենդանական աշխարհին։ Կամերային երաժշտության կետրոնը համերգով կնշե Կոմիդաս Վարդապետի ծննդյան օրը։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը նախագահ Արմեն Աբրահամյանի գլխավորությամբ սեպտեմբերի 21-ին այցելեց Երափելուր Բանթեյոն անկախության օրվա խորհուրդով պայմանավորված։ Երափելուրին մեջ Արեմադյան Հայաստանի պատվիրակությունը հարգանքի դուրս մատուցեց և ձագեբսակ խոնարեց անմեղ նահատակներու հիշատակին, ասալայի հերոսներու և արցախյան երկու պատերազմներու ժամանակ կյանքերնին զոհաբերած հերոսներու շիրիմներուն։ Երափելուր այցի տեսակրությունը կարող եք դիտել մեր YouTube-յան ալիքով։ Հայաստանի Հանրապետությունը կնշե իր անկախության դարեթարցը։ Արեմադյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը կշնորհավոր է հայ ժողովրդին այսօրվա գաբակցությամբ, ցանկանալով բազում ձերբերումներ և հաղթանակներ։ Անոր խոսքով Հայաստան պետությունը ըստ էության իր առաջին անկախությունը դեֆակտո ստացել է թերևս 1920 թվականի հունվարի 19-ին, գդրվելով ամբողջական Հայաստանեն։ Արդյունքին Արեմադյան Հայաստանը մնաց անորոշ կարգավիճակի մեջ։ Այսօր առավել քան երբևէ Արեմադյան Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը կցանկանա վերականգնել պատմական արդարությունը, հայ ժողովրդի ոտնահարված իրավունքները իրենց խլված հայրենիքը ետ վերադարձնելու պահանջով։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենը շնորհավորական ուղեր ցեղած է վարչապետ Փաշինյանին Հայաստանի անկախության 30-ամյակի առիթով։ Կներկայացնենք ուղերձեն հատվածը։ Մեծ արքով վարչապետ, ամերիկյան ժողովրդի անունով ցեզ և հայ ժողովրդին կմաղթեմ ուրախ և ապահով անկախության օր։ Մեր երկու երկիրները միավորված են պատմական, ընտանեկան, բարեկամական գաբերով, այդ թիվին 1.5 միլիոն ամերիկահայերով, որոնք իրենց ներդրումը ունին մեր երկկողմ գաբերը հարստացնելու և ամրապնդելու հարցին։ Այս տարի մենք կդոնենք մեր երկու երկիրներու երկկողմ հարաբերություններու 30 տարին։ Մենք պատրաստ ենք քալիք տարիներուն շարունակել աջակցությունը հայ ժողովրդին, ժողովրդավարական իր ուղին անցնել է։ Վերջին տարվա ընթացքին հայ ժողովուրդը մարդահրավերներու հանդիպեցավ, այդ թիվին եղան մարդկային ողբերգական գորուսներ, պայմանավորված արցախիագամարդության մարդական գործողություններով։ Գիսելով հայ ժողովրդի վիշտը, մենք ցերկ-ցերկի դված գաշխատինք ցերկարավարության հետ և ԵԱՀԳ Մինսկի խումբի և այլ դարաձաշրջանային ձևաչափերով խթանելու դարաձաշրջանային գայունությունը և գարգավորելու հագամարդությունը։ Միացյալ Նահանգները կշարունակե միջոցներ կորձատրել Ադրբեջանի մեջ պահված հայքերի ներու ազատ արձակման ուղղությամբ։ Ախալքալաք քաղաքը նախկին զինվորական ավանի և ջիվանի թաղամասի հետ կապող հետիոտնային գամուրջը բաց է, սակայն վերականգնողական աշխատանքները թերավարտված չեն, ներկարարական աշխատանքները ընթացքի մեջ են։ Զինվորական ավանի հետիոտնային գամուրջը սեպտեմբերի 17-ին բաց է, միաժամանակ աշխատանքներ կկատարվին գամուրջով անցնող ճրադարը ներգելու ուղությամբ։ Հանձնաժողովը թեր չէ վերանայած Կաբյոնի 2000 ՍԲ ընկերության աշխատանքը, սակայն գամուրջեն օգտվող բնակչության գարձիկները դարբեր են։ Հետիոտնային գամուրջը վերականգնման նպատակով փակված էր հունիս ամիսը, վերանորոգումը իրականացնե Կաբյոնի 2000 ՍԲ ընկերությունը 171.610 լարի չափով։ Իրանի արտաքին գործերու նախարարի պաշտոնական ներկայացուցիչ Սայիդ Խաթիբզադեն, մեկնաբանելով Իրան-Հայաստան մայրուղի վրա իրադրությունը, ընդգծել է հարևան երկիրներու տարածքային ամբողջականության առաջնահերթությունը։ Մինչդեռ Թուրքիայի նախագահ Էրդողանը Զանգեզուրի միջանցքի բացումը գարաչատրել որպես նախաբայման Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման և դարաձաշրջանաբար շրջափակման համար։ Զանգեզուրի միջանցքը Հայաստանի տարածքային ամբողջականության խախտում է, որուն թեմ է Իրանը։ Ավելին, այդ խախտում է նաև Իրանի հաղորդակցային ինքնիշխանությունը, որը Հայաստան մեկնելու համար ստիպված կլը անցնելու երրորդ երկիրներու կողմը վերահսկվող միջանցքով։ 20-րդ տարի սկիզբ Թեհրանը տարածք զիջած է Թուրքիային, որպեսի վերջերս սահման ունենա Նախիջևանի հետ, և այժմ Իրանը կվճարե իր որոշման համար։
Գորիս Կաբանջանաբարին իրանական փեռնադարներու վարորդներուն ձերբակալելու մասին հարցին Խաթիբզադեն պատասխանած է, որ Իրանը գսպավի այդ հարցով և պահանջած է անհապաղ ազատարձակել վարորդներուն։ Իսկ վերջերս մեզ հասած տեղեկության համաձայն Իրանցի զինվորականները սկալի ուժեր տեղափոխած են Ադրբեջանի հետ սահման։ Արաքսկեդի դարածքին մեջ նախադեպված է անցկացնել վարժանքներ գրաձերազմական Թիդոր Տելեգրամյան ալիքը։ Արևմտյան Հայաստանի մնցուրի հովիդին պետական ջրային տնտեսության չանկերով կշարունակվի ԳԵԴ-ի հունի փոփոխման նախագիծը, որու ընթացքին ԳԵԴ-ի էկոհամագարկի ոչնչացումը վտանգավոր չափի հասած է։ Փաստապան Բարոշ Յելդերը այդնույթով հայտարարություն տարածած է. Բնական կառույցներու վրա որևէ գերբարհեստական միջամտություն չի կարելի գադարել։ Օրենքին թեմը որ աշխարհային միայն մնցուր կետին մեջ բնակվող եւ էնդեմիկ համարվող մնցուրի իշխանից ծվատրած տարածքները ոչնչացվին շինարարական տեխնիկայի միջոցով։ Ինչպես Արևմտյան Հայաստանի այլ տարածքներուն մեջ, դերսիմի աշխարհակրության նկատմամբ նույնպես տալանող քաղաքականությունը անդադար կշարունակվի։ Արևմտյան Հայաստանը գտադաբար դեպնության ու էկոհամակարգի հանդեպ կատարվող այս անարդար մոտեցումին։ Կամերային երաժշտության ազգային կենտրոնը համեր կնվիրե Կոմիտաս վարդապետի ծննդյան 152-րդ համյակին։ Սեպտեմբերի 26-ին ժամը 7-ին Գյուղարուջի Սուրբ Գրիգոր եկեղեցին մեջ կգայանա համերգ, որտեղ հանդես կգա Հայաստանի պետական կամերային երգչախումբը։ Ձրագիրին մեջ Կոմիտասյան ստեղծագործություններն են։ Համերգի համար ընդդրված Արուջի Սուրբ Գրիգոր եկեղեցին վաղ միջնադարյան Հայաստանի ամենամեծ պատմամշակութային գոթողներն է, հայկական հոգևոր և ճարտարապետական նշանավոր կառույցներ են։ Իր երկարադեպ պատմության ընթացքին դաջարը քանի անգամ նորոգված է, սակայն անաղարտ պահպանած է իր նախնական նկարագիրը։ Այս համերգով կամերային երաժշտության ազգային կենտրոնը կցանկանա մեկ անգամ ևս հանրության ուշադրությունը գրավել թեպի մեր երկրի կարևորագույն պատմամշակութային գոթողները, ինչպես նաև հարգանքի դուրս մատուցել մեր երկրի երաժշտության մեծերեն Կոմիտաս վարդապետին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական թամզարաս ստեղծագործությունը։ Լելելելե թամզարա, աղջիկ տղա կզարա, լելելելե թամզարա, աղջիկ տղա կզարա, թամզարայի պարերը, իրար կուգայարերը, թամզարայի պարերը, իրար կուգայարերը։ Դեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։